Ներողություն էլ ձեզ մի բան հարցեմ, ի՞նչ բանով էիք եկել այստեղ։ Որ ինքը հրաժարվում է, որ իրան խոզարկեն, պրոստը էդ, վսյո։ Այսինքն ոչ մի բան չէ, ինքը չթող, ինքը չուզեց, որ ինքան խոզարկի, մենք ով չուզեց։ Այդ աղջիկը։ Այդ աղջիկովը։ Դա այդ բանա ինչ այդ որ եկել այդ շալվարով աղջիկ էր միած սպարտ ոտածներով։ Հա, ինչ բան է, ինքը հրաժարվեց, որ իրան ստուգեն, որ իրա մոտ ձենք բան կա։ Բայց ինչ ձենքի մասին է։ Խոսքի էլի, օրենքով իրանք է պետք։ Բայց դուք ինչ պետք անեք։ Աղջիկ ենք, իրան աղջիկ պետք է ստուգի։ Այդքան բան, ոչ մի բան, պրոստը որ իրա մոտ է։ Մի հոգի չէ։ Չի, ոչ մի բան, եկի լինի մեզ խնդրի։ Մի հոգի չի կարա ստուգի, երկու մեկ։ Հա, տես մի բանի նման, մի բան։ Որ իսկ ինչ որ վկայություն են ասել այդ բաները վերելը։ Ինչ վկայություն, ինչ բան, ինչ գործ ունեք վկայության։ Պրոստը որ իր մոտից որ զեն խոսքի ոչ մի բան դուրս չի գա, ինքը չթողեց որ մտածեց։ Հետաքրքիր է, լիովին քան երկու հոգի։ Ուղղակի ինձ հետաքրիա որ դուք աշխատակից չեք, ո՞նց են ձեզ կանչել։ Դե խնդրել են, եկել են, կնիկա պետք իրանց էլ։ Հա, իրանք են։ Կին աշխատող չկա, հա։ Շնորհակալ։ 4 հատ աշխատող կա կնիկներ, բայց ուրիշ աշխատող իրանցն աշխատող։ Աշխատողներ։ Ձեր դրիվ հակառակ, ոնց հասկացանք, այսօր բարձրացնք։ Որ սա հակառակ, ինչ գիտենք, ոստիկանության մասին սխալ էր անում։ Ահա։